hay Janmadev Nai. O hay, der Jesus sab arant in di khan me chekar naranel. Yavasiga shat lav chiden. Kakhantrien bur ais khoski madagara rusyan. Yev ungan tut yan mech. Sut hokit u gam kat kadare mer mech. Konar has gegenam va kevedu hay. Bayrgan nere tun garabare. Kaskusi yanu lova gekhante. Amen. Anun porok direk iri gün yev archi iri gün koseyin. Mer madatutuna gehişe. Yev yerek iri gün մենք դեսանք ինչպես Հոսեթեթյան Հեսու կահանան ներգայացնելով Իսրայելի ժողովուրդը ցույց տվինք, թե Աստված սրի գարդարացն է և պատվական հանդերձներ գհակցնե Հեսուի վրայեն ինչպես աղդոտ հանդերձները հանել Եվ անով ալչը պավագանանար, անոր կլուխը խույր տրբեցավ։ Եվ ասինք թե վերջավորության, արդարացումը և պատվագան հանքեցներ հակնիլը բարձ շնորթով եղած աստուզով գործն է։ Բայց վսագը, բարձրություն է Պատվելի Սահարյան չէր գիտեր թե ես այս իր գյուն ինչ խոսքով պիտի ներկայանա իսեզի և գհավադամ թե դերոջ հոգին առաջնորդեց զինքը 425-րդ երկին համար որուն մեջ տեսակ թե Հակ մգա, բայց անգե առաջ խաչ գա։ Բիտ գարչիմ ես այն անհատ խաչիմ, մինչև որ փոխարեն արնեմ թապ։ Չեզի գարթաց լեցավ բողոս առակյալի վերջին վգայությունը, իր անցնական վգայություն ներասիդա։ Երդսավ, ինչպես երեկ իր գունալ գրխնեցի այս համարը։ Պարի բադերազմը բադերազմեցա, ընթացկը գադարեցի, պավատկը բահեցի, ասկե եդև գա գմնա ինձի արդարության բսագը, Զորդերը արդար թադավորը բիդի հադուցան է ինձի այն որը, ոչ թե միայն ինձի, հաբա այն ամենուն ալ, որ անոր հայտնվիլը սիրեցին։ Երբ մարդիկ տեսնենք, որ հաջող քորդ ունին, հանքիստ կյանք ունին, Շատ էր կպապակին, կնախանցին, բայց ետ պետ չեն հաշվերթե, այդ մարդը մինչև հոն հասնիլը, ինչերը անցած է։ Բողոս հոգևոր հաչող աբակայի մմասին վգայություն դվար։ Ասկե եդև գա գմնա ինձի արդարության բսագը ասար։ Սակայն, մեզի նույն ադեն լուր դվալ, թե ինչերը անցերը մինչև որ այս վգայությունը դալու գարող եղած է։
Yerkma uning hosvorgese. Yete zingor yem yes haçi. Haçen al amıçnam. Tehede boğ yem ir pasti zing tavanil baknam. Hadi gelin. Yes zahgazar tankist mahjo yerging darvil gırnam. Minç ayılk mahu çap gırbelov. Aryan zove ansan. Aliyevs ins taşnami çıgan, çıgan mer hak alik. Ays çaraştar ins oknagan gla tebi yerging. An şuşt bekye tsamah gırdim bu haktagan Allah'ım. Der ujdur ins havadarim Allah'ım. Tabut dogan. Arakyalı nur gudate. İnk pari baderazm mı baderazm ere? İnk ıntatsk mı gadar ere? Yev havatk mı bahere? İnk şer ayt baderazm mı bur aratyalı? Baderazm eta. Sürt kirt kese basın zi. Mer baderazm mı marmini yev arini het çe hava. İşhanutyunneru u bedutyunneru het yev ays khavvar ashkharin işhannerun het yek navornerun meç yegov çar gokinerun het baykar mı ga sirelineriz hokevor gyanki hamar baderazm mı ga Xavar aşkariyet baderazm mı ga? Çangutyunner utem baderazm mı ga? Aşkarhi kaşoğagan zor utyunner utem baderazm mı ga? Yeminşe bor mega ays baderazmin meç haftagan çalla. Çi gırnar ays besesel. İnci hamar artarutyan besagı besbasel. Partial gese ıntats mı da bur kadar etsi? Intats mı? Sürt kirk gese? Amen zandrutun mevrayen mekti çıkenk. Yev mez türav başaro mehtı. O hamperutun o vazenk merar çev tırbat. Asparezi ıntats. Եվ արատյալը գսետ է ընթացքը գադարեցի։ Արատյալը գսետ է թյրավ բաշարով մեղկը թողուցի։ Հոլոր գաբերը թագեցի։ Եվ ընթացքը վազեցի։ Թացյալ իր վգայությունովը գոր ընթացվոս կգրե։ Asparezin meç vazoğner irav gvazen ammene payc mega garde mırtanagı. Yev khradelov gese ayn bes vazetek vor hasnik. Yev partial gese ammen ov vor gmırtsi ammen pani meç çapavorutyun gbahe. Yev iren tarnalov gese usti yes Այն վես կվազել, ոչ թե անստկության։ Ասպարեզի մեջ վազողներ չափավորություն կբահեն։ Անգամ մը չեմ գիտեր ուր այս տեղերը դեղմը հիշեցի այն օրինակը։ Դարսոն քոլեջ երբ ուսանող էի մեր դնորենը ցիմը ուներ։ Եվ այս ցին որոշեցին, որ բազկի ելնե մի քանի ուրիշ ցիերու հետ։ Այս ցիուն մասին լսած էի, եւ ուրիշ ցիե ունեցողներ նախանցեց էին, եւ ուզեցին բազկի ելնել մրցումի։ Դնորենը այս ցին հանցնեց մեգումը, մեկ երկու ամիս, Marzelu, mi te bazel çerkider,
չիդեր։ Եվ ադորս անոր դրված մարզանքը, մարզանքացեմ treatment, այսինքն այնտեսակ գերբեր կործադեցին, որ ես կմեղքանայի։ Այս ցիուն դեսակ մը գերագուր կամ քիչ գերագուր կամ ինչպես կուտային չեմ գիտեր, բայց այս ցինը սկսավ նիհարնալ, նիհարնալ ու նիհարնալ։ Կկթային մենք դաքս կհավատվեին ցիունքով, կխելջային կսեին գաս ինչ խելջ բան է, խելջ է, հայրացավ կնար։ Եվ այդ նիհար վիճագովը վազել կուտար այդ մարդը ամենուր, Եվ օր մնալ դեսանք թե իրեն քիթեն դոբրակ մը գախեր է հերցի գաբեր է այսպես ամուր կերպով մեջ հնալ ավազ եւ գարմիր բղբեղ լեցուցերը հիմա այս հերցին պիտի շնչե եւ բղբեղը պիտի շնչե ու ավազը պիտի շնչե, ու պիտի վազե, ու պիտի շնչե, ու պիտի վազե, ու պետ չէ փրնք տա։ Ասկալլա։ Ասենք այս բաները ինչու գնեք, մեղ չէ այս ցիուն և ասաք է, վազքի ադեն հաջախ, գամ քեդնեն, գամ թշնամի քովի վազողեն, օդին մեջ, բղբեղի գամ ավազի ապեր եւ ալն գնեդեն եղեր, որպեսի քովիցին անիգա շնչե, գայնի փրնտ տալու եւ չվազե եւ միս առաջ վազե, ուստի այդ սիուն քիթին, քիթին մաշկը բղբեղի ու ավազի իմյունը լալու է, իմյունին չէ բատ բերի։ Հը? Իմյունը լալ, աստեցություն չգրել այսինքը, բղբեղ գլելու է եվ չի պիտի փրնք տա, ավազ գլելու է չի պիտի փրնք տա, եվ պիտի վազ է։ Մի հարցավ, եվ այս վազքը այդ ցին վազեց, եվ շահեցավ, ու տեսնեիք այդ ցիուն վրա հագցված ոսկե զարդ եւ արծաթազարդ հագուստները, չեմ գիտեր ինչերը, քաղաքի մեջ երբ անթափոր գներ, այն ադեն ես ուզի գարժե եղեր այս չարչարանքը քաշել, գարժե եղեր այս բղբեղները գլել, այս օրվան համար եւ այս մրցանակին համար։ Այն ադեն սիրելներս ինձի իրական եղավ, բողոսարակ յալի վգայի չունը և գոր ընթացվոց կրավ վգայի չունը։ Հոգևոր գյանքի բոյև էվ աստիճանին հասկնելու համար, հայեգամներս մենք պետք է կին վճարենք, մենք ձաղգյա անգողնո մեջ երգինք չեք կրնար երկար, մինչ ուրիշներ աչի ժամփան գտան։ Սիրելիներս, մեր ժամփան շատ քիչ է, մենք իզիգո կյանք կապինք հիմա, Ամերիկա այդպես տեսենք, իզիգո, քյուրի, ամեն բան դանդաղ եղած է, հոգևոր կյանքի լրջությունը կար դեսե գործընթացած է, անսուրադություն, ծահողություն, խաչի կյանք, զրկան, Հիսուս Քրիստոսի համար զոհվի լասոնք, որ ծված են մեր մեջ։ Եվ մենք տագադին գագնգալ ենք վստակը ստանալ, Աստված խոստացած է ամենուն, բայց ինչպես երեկ հիշեցինք, բսագը բարձրություն է։ Ուստի սիրելներս, հոգևոր կյանքի վերաբերյալ, հաջողության համար,
երեք հարց կուզեմ ըղել ու վերցել։ Եվ կուզեմ, որ այս երեք հարցերը անհադապար մեր ներսիտին հարցնեն։ Մեկ, յանքս Աստված հաճեցն է։ Յանքս իրեն է հարցուր, Աստված հաճեցն է։ Ես քնադարիմ, Աստված շնոր կրա, օրհնություններ տվա, առողջություն տվա, ընդանական յանք վայելեցի։ Եվ շատ օրհնություններ ունեցա։ Հարց ուղեր, այս տարվան ընթացքին յանքս Աստված հաճեցուս, երեք տեսակ յանքեր դա։ Մին է ինքնա հաջող յանք։ Աստոր օրինակը մեծադունն է, դեր մեր դերը ասապտե է մեծադուն դա, և անոթուրը կազարոս մգելա։ Մեծադունը անհոգ Գաբրիել լոգ իր անցին հաճույքին առաջ։ Կուտեր, գխմեր, հանկիստին գնայեր, ուրախություն գներ, կզվար ճանար, իր անցը, և ուրիշ ոչ մեկ կա։ Ղազարոս պարն էր, հոգ չեր ըներ, իր հավիտենական կյանքին համար երբեք չեր խորհել, չեր մտածել, չեր գիտեր, թե ժամանակ մը պիտի քա, պիտի մտածե, բայց շատ ուշ պիտի ըլլա։ Այդ ժամանակը եկավ, երբ իր աչքերը նեղության մեջ փացավ, ուզեց զղջում աբաշխարություն, բայց ուշեր Աբրահամը ասավ, հիշե այն ժամանակը, որ թուն ապրեցար երկի վրա։ Հիշեց իր եղբայրները աշխարհի վրա, չէր հիշեր անիկա, կսեին եղբայրներ ունիմ, քո նուրմը ղրգեք անոն, որ անան հոտքի կա։ Շատ ուշ է բարեկամ, շատ ուշ է, հինգ եղբայրներուս համար մտածելու ժամանակ անցել։ Քո մասից մտածելու ժամանակ անցել, ինքնա հաջող կյանքը անցել։ Ուրիշ օրինակ բտվավ մեր դերը հարուստի մասին, որ իր արդերը շատ թերթերին, և ան դիրը նսավ, արդերը շատ թերթերին, ուր պիտի թնեմ, ինչ պիտի ընեմ, զանոնք անպարեմ, և հոգիս սեմ, ով հոգիս շատ զարիներու համար ու դելի քունիս, գերու խմե, և պանք չէ։ Սակայն ես հետնիս են չանցավ, դե ես ինչ են պատասխան մը պիտի կարիրեն, անմիտ այս դիշեր գողի պիտի անել, ինք նահաջոգ յանքը, ինք սինք հաճեցն է, եվ ոչ ուրիշ բան, անխորհուրդ անհոգ, ուրիշ յանք մգա մարդահաջող յանքը, մարդիկ կհաճեցն է։ Հերիք է, որ մարդիկ զինքով են, ուրիշ բան պետք չէ։ Այս է յանքը, որ գաբի դոմար, դատմտես դրան ու գետ նացիկայը։ Աստոր համար Հերոդեսի օրինակը մեզ է դրված է, անիկա եկեղեցին հավաձեց, Հագոբոսը սպանեց, Պետրոսն ալ փանդը դրավ, և գիրքը գսեց է, անոր համար, որ հրյաները հաճեցն է։ Հերոդես հերիք է, որ հրյաները հաճեցն է, և իրեն գիրքը պաշտոնը պահե, դարդերություն չին էր եկեղեցին հալածել, Օվաննեսը պրնել ու չարչարել, և Պետրոսը փանդը դնել, հերիք է, որ հրյաները իր մեջ հաճին։ Բայց Վախճանը շատ չանցավ, երբ ժողովի մեջ զինքովեցին իրեն արդասանությանը համար, որդեր անոր մարմինը գերավ և լմնցավ։ Մարդահաջող յանք, մարդիկ կրնան քեզ քովել, բայց քովեստը գերոջ մեկ ալու է, Աստվածահաջող յանք մը ունեցար անցյալ։
Uriş gant mıga asal asbada hacı gant mı. Bu sarak yal asiga irvgayı çöne gula. Yevgeşe kim amartik gaha cesinem tez asbaz gam martot haceli Allah'ı gıpapaz gıpınrem. Kanziyete dagadin martot haceli Allah'ı al Kristos'i zara bidi çallayı. Mega çigırnar Kristos'i zara Allah'ın inadın al martik hacetele. Yenovki amar bıgay ve çalke as buzo haceli er. Boğuz kese inç bes bet getsezi kalel u as buzo haco Allah. Tartyal gıkır ezin vor yalma iskankin korzarlıkın nerovu çız pavir. Vor besi zoravarin haco Allah. Սիրելի քրիստոնյա բարեկամները, Աստվածա հաջո կյանքը ունիս, անցյալին նաև, ըստ է ինչպես անցավ կյանքը, Աստված հաջեցավ քեզ։ Երկրորդ հարցումն այս է, որ պիտի ուղեմ ձեզին, քիչ քանիներ Havadarim yağadın. Asuzo ir zavak neren raz bahan çı haçoğuçun çı ail havadar mıçun. Minçev ima havadarim yeğide kıntrankı. İsus asav. Apris pari yev haçoğ zara. Ha? Abrit, pari, yev, havadarim zara. Yeri kuacogut yanıt şey ayl, havadarmut yanıt gınayı. Mor çap havadarim yağar, ayn badantin borkut serkit meştir vade. Ku kyankır, ku marminır, ku ındanikır, ku zavaknerır, ku yegeğeti, ku ağutkit çeğanı. Ku bardaganuçunneri anun borun kezi hansını bazen borçap havadari. Borçte haçok dara havadari. Livingston admits misyonare bor aprigei amena arachin misyonar negav krete yev 30 darine on ansu 2 dari irme ashkhar chlesets chikitsante inch yegav Livingston pashtun der betsar Stanley vor yerta yev Livingston pandre anknas pandrets և կդալ, և խնդրեց իր մե, որ վերաթարնա ալ հերիք է ասավ, ետ թացիր անգյան։ Լիվինգստոն մերժեց անգյաթարնալը։ Ասիգա եղավ մարդ 17-ին, 2 օր վերջը Լիվինգստոնին զնընդյան դարե պարտներ։ Անիգա իր Oragan Atsanakutyan Edraga Patsav Mart Dakmu İmni Ecin. Yev İr Vagayutyuna Aysbet Skret. Mart Dasnu İna. İm Zanıtyan Dare Tartsese. İm Hisusus. İm Takaburus. İm Gyankus. İm Ammenichkus. Այսօր իմ անձս նորեն գնվիրեմ քեզի, ընդունեզիս, և շնոր հե ով հայր, որ տարին չվերջացած, գարողանամ ինձի դված քործդ վերջացնել, և ընթացքս գադարել։ Դեր Իսուսի անունովը գխնդեմ, ամեն, այսպես կրեմ։ Անգե դարիմը վերջ հազիր, իր ձարաները Լիվինգստոնը կդան ձունգերուն վրա մերաց։
Aha havadarim zaramı. Zungerul vragı merni yere sundari zarayutene hedo. Ye bir havadar muçuna minçe veç kışaruna ye. Boçte ansna hacodyan, gırnar vera tarnal. Aregan neres izul çe mıser yes, men izi gogyan kulik. Türin, Türin, Türin Kristo'ne bu Türin. Arakiyanlar irenç Arinova irenç yankere gönketin. Anons masin yagaz diğer bu yan tanema. Mateus yetov biyomek nahadak etsa. Gözfiyo. Margos kısvi ankuyo toğutsnerun meç, bir marmini çıvanov kedinin kaşelov, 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 aynkan darabeta bu ayn besvera. Gugas hunastan sitenimiye, sitenimiye mi gahretsin? Hohannesi gatsayi meç tırin, kaşelu hamar, payt gerboğma azadbeta avyev aksoretsin badmosu gözün. Pedros kılkibar kaçbaze, Hagopos tacarin aştaragen var ne geçin. Filippos zintah etin. Bartagomios'a boğç boğç bir mortu. Mort etin. Andrias'a haçen gabelov gah etin umera. Thomas'in marmini yerguki cehk etin. Hutan nedov ıspan etin. Madatyan kargoz vaziyev kılhat vaziyev. Barnabas kargoz vetav. İsk boğuz rov kılhat vetav. Yava son ken vor minçe ma havadarim yava. Paregam neres İsus Hristos'i haçin vor çap masin amar men havadar muçun urin. Ve İsus desen, hiç panimeç havadarim yok. Aysean havadar mutyunu vorarak yanır, yıvanız hetkerun hedevoğner uneta. İsmen gırnan kaç yok, izigo çürin yankı. Arans mer ansı haçı. Yergin kezan. Yerot hapsma. Yeknayın desilkin hınazan yaradır. Boğaz akribası dese, yeknayın desilkin an hınazan çeğa. İnç kını çanagi asiga. Astvaz desilk mıdıva boğazin, yevgan çet zinkı, irgam kı haytnet iren, Yav an uzet anor gamkin getronu genel. Ayske nişanadır. Akribas, Asfaz distan çet anor gamkı kideyi, yav anor gamkı kadar etsi. Der İsus'a sav, hayrı zik minat çıtoğut vasın ziyestmiş, anor haceli yas paneri gönem. Tatyalı sav, İnkniyemez panma çemeler hava hayrız, İnç bez indi sorbetsuz, ayn bez gıfosin. Tatsyalı sav, yes kez yevri vıra para voreti, ayn korzı zor inzi dıbir, ınırlamın tutsi. Tatsyalı sav, basınzi ayn hoskere zorun kinci dıbir, yes anons dıbir, anon kal ıntun etsin. Sireli hava tatsyal. Antial darban tatskin, bu çabastuzu gamkin meç geçer. İnç asti cani ve gayuçun uriz, bor yeknayin desilkin, astuzu kezi haytnat gamkin meç geçer. Yete voç, abıstan piyagar yev ku gamkat kadar etir. Եվ դեր Իսուս եւ առաքյալներ Աստուծով գամքը ամեն բանը ավելի վեր թրին ես ութուն այսօր իզիգո գյանք չունինք
mer papaklerin yedeven çenketar, mer ihtere mezi çendire. Astvaza hacı yank mı unis? Havadarin yagazes, havat gibra. Yeri susa sa, yer bortin martu ka aşkari bra, havat bidikat ne? Çasal te deri sus ka aşkari bra, padronler bidikat ne? Sırcaranler bidikat ne? Haharanler bidikat ne? Yegeretsiner biri kıt ne, ayo biri kıt ne, ayspaneri biri kıt ne, paş deri sussasav yet, vortin marto aşarka, havat biri kıt ne. Yev sadanayin ammine bir çin hartsagumı, havat ki vıra biri Allah deri sussasav, anorenik yan şatnalunam aşaderun ser biri bahi. Yerin ziyan besku kate men kriston yaneriz hedes hede bağelu birayen. Kamats kamats tarelu bes midiyallak. O yerani te aysirigun. Ben kays vıga yutyan hamar. Pari baderazmı baderazmedu. Antatskı gadarelu. Yev havatka bahelu, havatka bahelu meç. Havadarim layin, yev tarna, desnek mevdegari kümlere. Ur manatsin, ur geyin gacenk, ur asuzo gamken pahazenk, ur inkna hacu gyan kaprereng, ur marta hacu gyan kaprereng, ur anhınazant yegereng yeknayin desilkin. Kıtlenk ayspanere. Hovibe ağut et. Yev ağut kenaraç ıssak. Urenk. Yev inç kuzevor astbaz ınenk. Harmar oren ayd ağut kıra. Ançer ki der inç bidi Hoseyi. Bad veli sağıryan çer ki der inç bili Hoseyin yer bad yer ki ömrez. Sireli neres tat kuzek, bısak kuzek yer ki kimet, paç haç görel çek kuzer, ansız doğel çek kuzer, meh kıtın el meşleğe çek kuzer, hostovan il çek kuzer, irar gotge inal çek kuzer, zirar sirel çek kuzer, mek marmin allal çek kuzer, paç bısak bir kuzer. Ben kaç besim. Agan kitnamte kin mga bacarenik arak yalner bacaretin surper bacaretin merna hayrer bacaretin yev noyn jamtan bortun bidi gakales çes kırnar arans bacareluş darunagel yev hasnil derme ur besak agın gales mer yek nabor hayre gıxantren bor mas nabor apar. Mer açgere hebi mer nersitin tartsınız. Bor desnenk de urenk. Yer imanank de inç kuzes. Bor menk ınenk. Hayt niyete inç kuzes bor ınenk. Mer önelike abaşkar uçune. Kostovan uçune. Honar hile kuahçevet. Gıxıntrem mez ait değatun hastınız. Der İsus-i Anunov'a gıxıntrem. Amin. Hunarutyunu bir dünenan kaçın arçev kalu yev ays parere ardasanelu korbes mer antsnagan ağotkı hostovanutyunu 266-rd yerkin yerk 266 Kerutenes, Vistes,
Havares, Hisus, Gukam, Azadutyant, Luisit, Verçabes, Hisus, Gukam, Hivant, Gukam, Kupuşuşkutyan, Garok, Yal, Kam, Paryatsat, Pazmazan, Mehkes, Gukam, Ku, Anmevutyan, Hisus, Gukam, Kezi, Amotali, Tsakortutenes, Hisus, Gukam, Haçıt miyayın int şah sebem yes, Hisus gukam. Tarın viştere vor tarman int das, potorige vor baştban sıllas, ant skutene vor yerkel int das, Hisus gukam. Hoknutene, hıbardutene, Hisus gukam. Gamd gadarel nıbadagese, Hisus gukam. Այսպես գրնաս երկել, Ասիա գրնասիալ աստուծո արչև, դերը քեզմե եւ ինձ մի ասիա գագնգալ է եւ գսպասի այս իրգուն։ Մինչ խոնարհությամբ երկենք, մեր սրդեր աստծո դարձնենք եւ երկը մեզ աղոտք, աղաչանք եւ խոստովանություն ունենք։ Ոտքի վրա պիտի երկենք ասիա։ Միասին գարտանք չորրորդը երկենք հոգնութենե հբարդութենե Հիսուս գուկամ Հիսուս գուկամ գամ կադարել լոկ նվադակսե Հիսուս գուկամ քեզի գուկամ քնագիլ սիրույթ մեջ ամուն ու վայելել վերին խնդություն թրջելո հոն որ գտույերստուն Հիսուս գուկամ քեզի Eres mani
Շնորհե որ որպես Հիսուս Քրիստոսի խաչին դեսիլքը մեզ մամեն մգուն կյանքին մեջ փորձառություն դառնա։ Եվ հիմա մեզ արձակի այդ դեսիլքով Սուրբ Օքին իշխանությամբ եւ զորությամբ անորն ազանտելու եւ մեր կյանքերը քո խաչի դարչեւը քեզի բերելու քո փառքի համար։ Ամեն։